եւ ժողովուրդ վերադառնալով մեր խոտային կամ բուսային բազմազանությանը 95 տեսակի խոտաբույս կա մեր արոտում, որից առնվազն 30-ը հազվադեպ հազվագյուտ դեղաբույսեր են։ Մենք մոնիտորինգ նարել ենք ուրեմն հեռախոսի հավելվածի միջոցով, կոչվում է Pictivit։ Ինչ եք անում, նկարում եք արագ ուրեմն բույսը, եւ հետո հավելվածը ձեզ բերում է ամբողջ ինֆորմացիան այդ բույսի մասին, կերային հատկանիշներ եւ այլն։ Ես ուղղակի արագ կթվարկեմ ինչ ունենք մենք այստեղ։ Ուրեմն իհարկե ունենք 3 նուկլեռնային, որը բարձր պրոտեին բանակող, մինչև 24%, երբեմն մինչև 40% բույս է, եւ կորնգան իհարկե մինչև 20% պրոտեինի բանակությամբ։ Այսինքն ինչ բարձր է խոտածածկը։ Ունենք երնջակ, որը բուժիչ բույս է, դեղաբույս, ուրեմն Անգլիայում է օգտագործվել որպես դեղաբույս լյարդի եւ երիկամների ուրեմն անգարումների դեմ։ Մոլասորգո, որը ուրեմն հատիկային բարձրաժեք կեր է, ունենք մակարդախոտ, գավարս, շուղախոտ, ծմախ, նրբագեղ, անտառային գետնամորի, սա արդեն հատապտուղ է, բավական համեղ, եւ հատկապես հորթերը շատ են սիրում, կողերն են շատ ուտում։ Ուրեմն ամորֆաթփային, որը նույնպես խոտաբույս է, չինական եւ ճապոնական ավանդական բժշկության մեջ օգտագործվող, ունենք ջղաշուշան, աստղածաղիկ, բալասանիկ, նույնպես բուժիչ խոտաբույս է, չինական եւ չինական ավանդական բժշկության մեջ օգտագործվում է, ուրեմն բրոնխալ հիվանդությունների եւ ինֆեկցիաների դեմ։ Ծրծուղ ունենք սպիտակ, եզան, լեզու նշտարատերև, ուրեմն կալցիումի նատրիումի պղնձ եւ սերնի աղբյուրը, ծրծուղը դեղաբույս է նույնպես։ Ասենք առաջ ունենք կոտեմ դաշտային, որը ուրեմն որը պրոտեին եւ էներգիա լավ աղբյուր է, երկծաղիկ ունենք, վահանապտեր, հետաքի շատ բույս է, դեղաբույս է, ամրացնում է ոսկորները, ինտերատա գլանաձև, քարխոտ, քեքերտ, վարակախոտ եւ ճանկխոտ, որը դեղաբույս է եվրոպական ամենատարգության ավանդական բժշկության մեջ, վահանագեղձի խնդիրների, հազի եւ ուշադրություն սրտի արատի դեմ օգտագործվող, հիանալի ձմեռային ցլախոտը, ուրեմն հիմա հիանալի ձմեռային արատավարի խոտ է, լավ բավարարությամբ կատվադաղձ ունենք, որը թեյերի մեջ են օգտագործում եւ նույնպես դեղաբույսը, նույնպես քինական ավանդական բժշկության մեջ օգտագործվում է, հազի, աստմայի, բրոնխիտի դեմ, բրոնխիտի դեմ բուժում է, ուրեմն գրիպը եւ մրսածությունը բարձրացնում է իմունիտետը, կարկավոր մարսալությունը եւ երիկամները, եւ այդպես շարունակ, ես արդեն չեմ կարող ամբողջը նկարագրել դեղապույսերի մասին մեր արոտի ուրեմն պարունակության, կարող եք նայել մեր կայքեջում, դրանք տեղադրված են, ուրեմն նաունները եւ ինչ կիրառելիություն ունեն, պետք է ասեմ, որ այսպիսի ուրեմն կերակրումից կամ բտումից հետո մեր ծրագիրը ունի շատ գեղեցիկ վերջնական մաս, ինչով ենք ուրեմն վերջնական կենթանիներին բտում եւ հասցնում իրենց մսի որակի վերջնական ուրեմն գագաթնակետին, դա կաղնային բտումն է, այնպես նորից հիշեցնե, որ մենք հիմա գտնվում ենք այս Դիլիջան ազգային պարկում, եւ մենք ուղղակի շրջապատված ենք կաղնուտներով, կաղինը հավաքում ենք,
եւ տալիս են կենթաներին ծրագիրը կաղնային բտմանք սկսի հենց կաղինը այս տարի հասունանա, որը սեպտեմբեր ամիսն է եւ կաղնային բտմամբ կշարունակենք 2 կամ 3 ամիս եւ կունենանք ինչ-որ յուրահատուկ համային հատկություններով միս, որովհետեւ կաղնային բտմամբ որևէ տեղ միս հատկապես անգուսի ոչ մեկ չի օգտագործել։ Այսքանը ես ուզում էի ծանոթացնել ուրեմն մեր կերակրման եւ արոտային պայմաններին այսօր հոյակապ եղեցիկ օրը։ Մենք այսօր ուրեմն փոխելու ենք արոտները, հիմա դրա վրա ենք աշխատում, ավելի ուշ կմիան։ Շնորհակալություն բոլորին։